Ես ուզում եմ ասել, որ ես բառերով չեմ դա խոսում, մենք մեր գործով ենք ապացուցում, որ մանկավարձական ագրեսիա պետք չի, որ պետք չի յուրաքանչյուր մի փոքր նվնվոցի համար Կեսարյան անել։ Բաց թողեք այդ հիվանդին։ Ինչ է նշանակում բաց թողնել։ Բաց թողեք, որովհետև հղին նույնիսկ երբեմն հղիներ են հայտնում, որ եթե դու չարեցիր, ես մեկա ինձ Կեսարյան հատում անող բժիշկ մեկա գտնելու եմ։ Ամենամեծ խնդիրը այդ մանկաբարձական ագրեսիան, եթե դուք տեսնում եք, եթե միակողմանի ենք վերլուծում բժշկին, ապա եկեք խոսենք, որ նա կա և կա երկկողմանի։ Այսօր ամեն ինչ թվայնացվել է։ Հղի կինը այսօր որոշում է, որ ինքը ուզում է այսինչ ամսաթվին երեխա ունենա։ Որ մայրս Միացյալ Նահանգներից գալիս է, ունի 12 օր։ Պետք է հասցնենք Կեսարյան անենք, դուրս բերվենք, կնքենք 7-րդ օրը, գնանք տուն։